Հայոց բանակի կազմավորման 34-րդ տարեդարձի առթիվ Սևան համայնքի ղեկավար Սարգիս Մուրադյանը ուղերձ է հղել, որում ասված է. «Սիրելի հայրենակիցներ, Սևան համայնքի հարգելի բնակիչներ, շնորհավորում եմ բոլորիս հայ ժողովրդի նվիրական տոնի Հայոց բանակի կազմավորման 34-րդ տարեդարձի առթիվ։ Հայոց բանակի ստեղծումը մեր նորագույն պատմության լրջագույն ձեռքբերումներից է, մեր պետականության կարևորագույն նվաճումը։ Այն ստեղծվեց հազարավոր հայորդիների կամքի, անձնազոհության ու նվիրումի շնորհիվ, անցավ փորձություններով լի ճանապարհ, սրբագործվեց հայորդիների հերոսացմամբ։ Հայոց բանակն ազգային միասնականության խորհրդանիշն է, որը դարձել է պատասխանատու հայրենասեր քաղաքացու դաստիարակման դարբնոց։ Բանակը մեր անցաթուղթն է և լինելիության վավերագրերից մեկը։ 3 տասնամյակից ավելի հայոց բանակը դարձել է մեզանից յուրաքանչյուրի անբաժանելի մասը, մեր հպարտության և արժանապատվության երաշխավորը։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին սանձազերծված պատերազմում էլ հայոց բանակի զինվորագրված 18-ից 20 տարեկան մեր տղաները Հայաստանի Հանրապետության զինված ուժերում իրենց ծառայությունն իրականացնող սպաներն ու հրամանատարները կրեցին պատերազմի ողջ ծանրությունը։ Սևան համայնքը 44-օրյա պատերազմի ընթացքում և դրանից հետո էլ թշնամու սանձազերծած ագրեսիայի հետևանքով դեպի անմահություն ճանապարհեց հերոսներին, հայոց բանակին հավերժ զինվորագրված մեր սուրբ նահատակներին։ Հավերժ փառք և խոնարհում մեր լուսավոր տղաների հիշատակի առաջ։ Բանակը կենդանի օրգանիզմ է իր առանձնահատկություններով և պահանջներով, ու յուրաքանչյուր զինվոր ոչ միայն հայրենիքի պաշտպանն է, այլ նախ և առաջ ազգային անվտանգության, մեր կայուն ներկայի, ապագայի երաշխավորը։ 2026 թվականի հունվարի 12-ին Սևան համայնքում մեկնարկել և այս օրերին շարունակվում է ձմեռային զորակոչը, և սևանցիները մեծագույն հպարտությամբ, բարեմաղթանքի խոսքերով և օրհնանքներով բանակ են ճանապարհում իրենց որդիներին, որոնք արդեն ծառայելու են 1.5 տարի։ Հարգելի հայրենակիցներ, իմ, համայնքի ղեկավարի աշխատակազմի, բնակավայրերի վարչական ղեկավարների և համայնքի ավագանու անունից շնորհավորում եմ բոլորիս այս նվիրական տոնի առթիվ։ Հայոց բանակի կազմավորման 34-րդ տարեդարձի առթիվ շնորհավորում եմ հայ զինվորին, նրան, որն օրեր առաջ է համալրել հայոց բանակի շարքերը, իր հետ տանելով մեր բարեմաղթանքներն ու օրհնանքները, նրան, որն արդեն հաղթահարել է բանակային կյանքի բոլոր դժվարությունները և հպարտորեն է կրում իր կոչումը, նրանց, որոնք իրենց երկամյա ծառայությունը պատվով կատարած վերադարձել են կամ օրեր անց կվերադառնան տուն։ Շնորհավորում եմ բանակաշինության պատասխանատու գործի արկունքներում կանգնած և Հայաստանի զինված ուժերում իրենց կենսագրությունը գրող անձանց, սպային ու հրամանատարին, մաղթելով խաղաղ ու անվտանգ ծառայություն։ Շնորհավորում եմ զինվորների ծնողներին ու հարազատներին, մաղթելով համբերություն, հոգեկան խաղաղություն։ Հայրենիքը մեր սիրո ու ուշադրության կարիքն ունի։ Մեր պետականությունը պաշտպանելու հրամայականն էլ պետք է դառնա յուրաքանչյուրիս հայրենանվեր աշխատանքի առանցքը։ Մեր համախմբումն ու միասնությունը պետք է ուժ տան հայոց բանակին, այն դարձնելով առավել ուժեղ ու կայացած։ Սիրելի հայրենակիցներ, շնորհավորում եմ բոլորիս հայ ժողովրդի համար կարևորագույն այս տոնի կապակցությամբ։ Փառք հայոց բանակին, բանակաշինության նվիրյալներին և զինծառայողներին։ Աստված պահապան մեր բանակին, հայ ժողովրդին։ Սևան համայնքի ղեկավար Սարգիս Մուրադյան։